Պատրաստվում ենք կանանց մինչև 19 տարեկանների Եվրոպայի մրցաշարին, որտեղ մեր մրցակիցներն են Բելառուսի, Լյուքսեմբուրգի եւ Բոսնիայի հավաքականները։ Մեր մրցակիցներից կարող եմ ասել, որ երեքն էլ բավականին լավ եւ լուրջ թիմեր են։ Հասցրել ենք անցկացնել արդեն 4 մարզումներ եւ թիմը բավականին լավ պատրաստված է։ Մեր մրցակիցներից ծանոթ ենք ավելի շատ Բելառուսի հավաքականին, քանի որ նախկինում իրենց հետ կարողացել ենք խաղալ երկու պաշտոնական խաղեր։ Մյուս մրցակիցներին եւս նայել ենք, ինչպես նշեցի, բավականին լավ պատրաստված թիմեր են եւ մենք նույնպես փորձում ենք լավագույնս պատրաստվել այս գալող խաղերին։ Մեր գլխավոր նպատակն է ոչ միայն վաստակել միավոր, նաև ցուցադրել լավ խաղ, քանի որ ես կարծում եմ, որ երիտասարդական հավաքականներում եւ կարեւոր է միավոր վաստակելը, բայց եւ շատ կարեւոր է լավ խաղ ցուցադրելը, որպեսզի ֆուտբոլիստները երիտասարդ ունենան պրոգրես։